Ենթադրենք 0.5 մոլային կոնցենտրացիայով քլորաջրածնական թթվի 20 մլլիտր լուծույթը դիտրվել է նատրիումի հիդրոքսիդի 0.5 մոլային կոնցենտրացիայով լուծույթով։ Խնդրի առաջին պահանջն է գտնել քլորաջրածնական թթվի լուծույթի pH-ը, նախքան նատրիումի հիդրոքսիդի լուծույթ ավելացնելը։ Այս պահին մենք ունենք միայն քլորաջրածնական թթու, որում H-կլորի մոլեկուլները ջրի մոլեկուլների ազդեցությամբ դիսոցվել են և առաջացրել հիդրոքսոնիում և քլորիդ իոններ։ Համաձայն խնդրի պայմանի ունենք 0.5 մոլային կոնցենտրացիայով քլորաջրածնական թթվի լուծույթ։ Ինչպես գիտենք, այս թթուն ուժեղ թթու է, այսինքն կարող ենք պնդել, որ այն 100%-ով դիսոցվել է։ Հետևաբար առաջացել է նույն մոլային կոնցենտրացիայով հիդրոքսոնիում իոն։ Այժմ գրենք pH-ի հաշվարկի բանաձևը։ pH-ը հիդրոքսոնիում կամ ջրածնի իոնների կոնցենտրացիայի 10 հիմքով բացասական լոգարիթմն է։ Մնում է տեղադրել հիդրոքսոնիում իոնների կոնցենտրացիան pH-ի հաշվարկի բանաձևում։ Ստացվում է 0.301։ Գտնենք այս կետը դիտրման կորի վրա, որտեղ X-երի առանցքում ավելացված նատրիումի հիդրոքսիդի լուծույթի ծավալներն են, իսկ Y-երի առանցքում pH-ի արժեքները։ Այս կետում դեռ հիմք չենք ավելացրել, այսինքն հիմքի լուծույթի ծավալը հավասար է 0-ի։ Ինչպես տեսնում ենք, այդ դեպքում pH-ի արժեքը բավականին մոտ է 0-ին։ Մենք հաշվեցինք, որ այն հավասար է 0.301-ի։ Այժմ անցնենք խնդրի հաջորդ պահանջին։ Պետք է գտնենք լուծույթի pH-ը 0.5 մոլային կոնցենտրացիայով 10 մլլիտր նատրիումի հիդրոքսիդի լուծույթ ավելացնելուց հետո։ pH-ի կորի վրա դա համապատասխանում է այս կետին և Y-երի առանցքից երևում է, որ այն մոտավորապես հավասար է 1-ի։ Հաշվենք ճշգրիտ արժեքը։ Հասկանալի է, որ ավելացված հիմքը փոխազդելու է լուծույթում պարունակվող թթվի հետ, այսինքն տեղի է ունենալու չեզոքացման ռեակցիա։ Իսկ սկզբանե ունենք 0.5 մոլային կոնցենտրացիայով հիդրոքսոնիում իոն։ Մոլային կոնցենտրացիան կարող ենք արտահայտել նաև մոլ լիտրերով։ Սա էլ իր հերթին հավասար է հիդրոքսոնիում իոնների նյութականակի հարաբերությանը լուծույթի ծավալին։ Ունենք 20 մլլիտր կամ 0.02 լիտր լուծույթ։ Այստեղից կարող ենք գտնել հիդրոքսոնիում իոնների նյութականակը։ Պետք է 0.5-ը բազմապատկենք 0.02-ով։ Կստացվի, որ հիդրոքսոնիում իոնների նյութականակն է 0.01 մոլ։ Նույն ձևով հաշվենք նաև հիդրոքսիդ իոնների նյութականակը։ Այս իոնների մոլային կոնցենտրացիան նույնպես 0.5 էր, որը նույնպես հավասար է 0.5 մոլ լիտրի։ Սա էլ իր հերթին հավասար է հիդրոքսիդ իոնների նյութականակի հարաբերությանը լուծույթի ծավալին արտահայտված լիտրերով։ Ունենք 10 մլլիտր կամ 0.01 լիտր նատրիումի հիդրոքսիդի լուծույթ։ Այստեղից հիդրոքսիդ իոնների նյութականակը ստացվում է 0.5 անգամ 0.01, այսինքն 0.005 մոլ։ Հիմա, երբ ունենք հիդրոքսոնիում և հիդրոքսիդ իոնների նյութականակները, կարող ենք գրել տեղի ունեցած քիմիական ռեակցիայի հավասարումը։ Երբ հիդրոքսոնիում իոններ պարունակող միջավայրին ավելացնում ենք հիդրոքսիդ իոններ, հիդրոքսոնիում իոնները տալիս են պրոտոն հիդրոքսիդ իոններին, ինչի արդյունքում առաջանում են ջրի 2 մոլեկուլ։ Կամ կարող ենք գրել այս փոխազդեցությունն ավելի պարզ տեսքով՝ հիդրոքսոնիում իոնի փոխարեն գրելով պարզապես պրոտոն։ Այս դեպքում արդեն որպես վերջանյութ կառաջանա ջրի միայն 1 մոլեկուլ։ Ինչպես գիտենք, միջավայրում ունենք 0.01 մոլ հիդրոքսոնիում իոն, որին ավելացրել ենք 0.005 մոլ հիդրոքսիդ իոններ։ Ավելացված հիմքի ամբողջ քանակությունը կփոխազդի հիդրոքսոնիում իոնների հետ, այսինքն ամբողջ 0.05 մոլ նատրիումի հիդրոքսիդը կծախսվի։
Բնականաբար, ըստ գրված ռեակցիայի հավասարման, կփոխազդի նաև նույն քանակությամբ հիդրոքսոնիում իոն, այսինքն նորից 0,005 մոլ։ Նշանակում է, որ փոխազդեցությունից հետո այլևս հիմք չի մնա և կմնա ևս 0,005 մոլ հիդրոքսոնիում իոն։ Սա նախնական նյութականակի կեսն է։ Հիմա հաշվենք հիդրոքսոնիում իոնների կոնցենտրացիան ստացված լուծույթում։ Դա գտնելու համար պետք է հիդրոքսոնիում իոնների նյութականակը, այսինքն 0,005 մոլը, բաժանենք ստացված լուծույթի ծավալին։ Ունենք 20 մլլ քլորաջրածնական թթվի լուծույթ, որին ավելացրել ենք 10 մլլ նատրիումի հիդրոքսիդի լուծույթ։ Արդյունքում ստացվել է 30 մլլ ծավալով լուծույթ։ 30 մլլ-ը հավասար է 0,03 լիտրի։ Հաշվենք հիդրոքսոնիում իոնների կոնցենտրացիան։ Ստացվում է մոտավորապես 0,17 մոլ լիտր կամ 0,17 մոլիարանոց։ Արդեն կարող ենք հաշվել ստացված լուծույթի pH-ը։ pH-ը հիդրոքսոնիում իոնների կոնցենտրացիայի 10 հիմքով բացասական լոգարիթմն է։ Այսինքն պետք է հաշվենք 0,17-ի 10 հիմքով բացասական լոգարիթմը։ Ստացվում է մոտավորապես 0,77։ Վերադառնանք կորին։ 10 մլլ հիմք ավելացնելու դեպքում pH-ի արժեքը դառնում է 0,77, իսկ հաջորդ հոլովակում մենք ավելի մանրամասն կվերլուծենք տրված դիտրման կորը։